Ֆրանսիայի իշխանությունները օգոստոսի 24-ին ձերբակալել են բոլորովին վերջերս Ֆրանսիայի քաղաքացիություն ստացած Պավել Դուրովին։ Նա ընկերուհու Տիկնապայի հետ սեփական ինքնաթիռով Բաքվից գնում էր Փարիզ։ Ըստ տեղեկությունների, այնտեղ պետք է ընտրեր ընկերուհու հետ, այնուհետև շարունակեր ճանապարհը, բայց խորհրդավոր ընտրիքը սովորականից ավելի երկար կտևի, քանի որ Telegram-ի հիմնադրին հենց Le Bourget օդակայանում ձերբակալել են։ Telegram-ի հիմնադիրը ձերբակալվել է հատուկ ծառայությունների հետ գործակցության առաջարկը մերժելու պատճառով։ Նրան մեղադրում են ահաբեկչությանը թմրադեղերի շրջանառությանն ու մանկական պորնոգրաֆիային աջակցելու համար։ Պատճառը հարթակը չմոդերացնելն է։ Նրան պահում են հսկողության տակ։ Այսօր էլ Փարիզի դատախազությունը հայտարարել էր կալանքը ևս 48 ժամով երկարաձգելու մասին։ Ըստ որոշ տեղեկությունների Դուրովի հետ ինքնաթիռում էր նաև կրիպտոբլոգեր Յուլիա Վավիլովան։ Դատարանը նրա Instagram-ի հրապարակումներից նա եղել է այն վայրերում ու այն ժամերին, որտեղ եղել է նաև Պավել Դուրովը։ Դրան էլ գումարած աղջիկը հարազատները հայտնում են, որ աղջիկն արդեն 2 օր է կապի դուրս չի գալիս և իրենք էլ որևէ կերպով չեն կարողանում կապ հաստատել նրա հետ։ Ռուսաստանի դեսպանատունը հայտ է ներկայացրել, որպեսզի Դուրովին պատշաճ պաշտպանություն տրամադրվի, իրենք էլ գործին հասանելիություն ունենան։ Առաջարկները, սակայն, ֆրանսիական իշխանությունները մերժել են։ Դուրովի ձերբակալության առթով ելույթ են ունեցել այնպիսի մարդիկ, ինչպիսին Իլոն Մասկն է, Սալվադորի նախագահը, Էդուարդ Սնոուդենը, Դմիտրի Մեդվեդևը և այլք։ Իլոն Մասկը Թվիտերյան էջում գրել է. Եվրոպայի մարդկանչությունով մահապատժիկ ենթարկեն, մեմը լայքելու համար։ Ցավում եմ, որ Մակրոնն այնքան է ընկել, որ պատրաստ է գերի վերցնել մարդկանց, հատուկ ծառայությունների հետ աշխատել ստիպելու համար։ Դուրովի հետ վաղուց եմ հանդիպել։ Երբ նրան հարցրի, թե ինչու չի ցանկանում գործակցել ռուսական իշխանությունների հետ, նա ասաց. «Իմ սկզբունքն է» ու հեռացավ Ռուսաստանից ցանկանալով դառնալ աշխարհի հանճարեղ մարդ, բայց նա չի հասկանում, որ մեր հիմա արդեն ընդհանուր թշնամիների համար նա առաջին հերթին ռուս է, այլ այրուն ունի։ Դուրովը վերջապես պետք է հասկանա, որ հայրենիքն ու ժամանակը չեն ընտրում։ Այս ընթացքում Binance Birge-ից տեղեկանում ենք, որ Telegram-ի հարթակում գործարկված Թոն կրիպտոարժույթը մոտ 11%-ով անկում է ապրել անմիջապես այն բանից հետո, երբ տարածվել է Դուրովի ձերբակալության լուրը։ Wall Street Journal-ն էլ գրում է, որ Դուրովի ձերբակալությունը կարմիր գծի խախտում էր, որը վերջնականապես սրեց Ֆրանսիայի ու Ռուսաստանի հարաբերությունները։ Ավան Ասյան, Արման Տիտանյան, ABC Media։